Անցնող շաբաթվա բանակային հիմնական իրադարձություններով զինուժի տարեվերջյան թողարկումն է եթերում բարի երեկո։ Նախ այն ամենը, ինչի մասին կպատմենք ու կցուցադրենք համառոտ ու մեկ տեսաշարով։ Օրեր անց կմեկնարկի ձմեռային զորակոչը, գործընթացին պատրաստվում է ամբողջ զինուժը։ Գլխավոր շտաբի պետն այցելել է Հայկական երկրորդ հանրապետություն Մովսես Հակոբյանի հանդիպումը սպաների և զինվորների հետ։ Հատուկ և նախատոնական ռեպորտաժ առաջին գծից ԱՄՆ-ը զգոնությամբ և բարձր տրամադրությամբ դիմավորել նաև մարտական դիրքերում։ Ռազմական համալսարանների կուրսանտներն այցելում են զոհված զինակիցների ընտանիքներ, ԱՄՆ-ին ընդառաջ ապագա սպաների շնորհավորանքներն ու խաղաղության մաղթանքները։ Եվ պաշտպանական գերատեսչության ղեկավարի ԱՄՆ-ի ուղերձը՝ Վիգեն Սարգսյանի խոսքը զինված ուժերի անձնակազմին, նրանց ընտանիքներին և ամբողջ հասարակությանը։ Եվ այսպես տարին ավարտվում է, սկսվում է նոր, ինչպես նոր ծրագրերով, այնպես էլ գործընթացներով, որոնք մշտական են։ Օրեր անց կմեկնարկի ձմեռային զորակոչը, իսկ մինչև այդ զինկոմիսարիատներում և հանրապետական հավաքականում ընթանում են նախապատրաստական վերջին աշխատանքները զորակոչը հավուր պատշաճի կազմակերպելու համար։ Աշխատանքների ընթացքին անձամբ հետևում է զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Յուրաքանչյուր զորակոչից առաջ գործընթացի թափանցիկությունն ապահովելու և այն որակական նոր հարթության վրա դնելու նպատակով բնականաբար իրականացվում են որոշակի փոփոխություններ, ներդրվում են նորամուծություններ, նոր մոտեցումներ ու սկզբունքներ, որոնց գործնական կիրառման հիմնական վայրը հանրապետական հավաքակայանն է։ Հավաքակայանի դռներից ներս նախապատրաստական վերջին ու կարևոր աշխատանքներն են ընթանում։ Եվս մի քանի օր և ԱՄՆ-ի գալուստը կնշանավորվի նաև ձմեռային զորակոչի մեկնարկով։ 2018 թվականի հունվարի 8-ից մինչև հունվարի 31-ը իրականացվելու է 2017 թվականի մինչև դեկտեմբերի 31-ը ծնված տղաների զորակոչ։ Համալրումը կազմակերպվելու է համաձայն արդեն այս տարվա դեկտեմբերի 16-ից ուժի մեջ մտած Հայաստանի Հանրապետության զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին նոր օրենքի պահանջներին համապատասխան։ Զորակոչիկների դիմավորումից մինչև ճանապարհում դեպի զորամասեր համապատասխան հանձնաժողովները ստեղծված են, ցուցումները տրված, աշխատանքային խմբերի գործառույթները հստակ ուրվագծված, սահմանված կարգով փուլ առ փուլ զորակոչի գործընթացը կազմակերպելու համար։ Աշխատանքները կատարված են այս պայմաններությամբ, ոչ մի խնդիրներ, խնդիրներ չունենք։ Պաշտպանության նախարարի Ռամանի համաձայն ստեղծված հանձնաժողովները պատրաստ են ծմերային զորակոչը պատշաճ մակարդակով իրականացնելու համար։ Մեկնարկից առաջ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը անձամբ է շրջում հավաքակայանում, դիտարկում զորակոչի գործընթացում ներգրաված ծառայությունների և ստորաբաժանումների պատրաստությունը զորակոչիկների համար հավաքակայանում ստեղծված պայմանները։ Ձմեռվա զորակոչը ունի իրեն առանձնահատկությունը, կապված ձմեռային պայմանների հետ, ցուրտ եղանակ, առանձնապես ուշադրություն ենք դարձնում, որպեսզի անձնակազմը, որտեղ որ գտնվել, նրա համապատասխան տակհացման կետերը լինի, և նորակոչիկը, որը մտնում է հավաքական, սաս դիմավորումից մինչև այն ծառայության վարը որոշելու տեղը լինի, ամեն ինչը կազմակերպված և տրամադրող։ Գեներալ լեյտենանտ Մովսես Հակոբյանը հատկապես այս զորակոչի նորամուծության, այլ ընտրանքային զինվորական ծառայության ես եմ ծրագրի հետ կապված ցուցումներ ու հանձնարարականներ է տալիս։ Այստեղ հանձնաժողով կաշխատի, որոնք մեր նորակոչիներին կողորթեն ես եմ ծրագրի շրջանակում ծառայությունը շարունակելու համար։ Ծառայության վարերը ընտրելու են ամեն մեկը իր վիճականության ընթացքում, բոլորը լինելու են թափանցիկ, ծնողները կարող են ներկա գտնվել, և այստեղ բացառված է կոռուպցիոն ռիսկերը։ Սրանք զորակոչիկների անձնական համարներով անվանապիտակներն են, դիմավորման կետում յուրաքանչյուրը ստանալու է պայմանական համար, որն իր մեջ ներառելու է տեղեկատվական ամփոփ բազա զորակոչիկի մասին։ Ենթադրենք 102 համարով մտած զինակոչիկը ստանում է իր համապատասխան թիվը, որը մտկագրվում է համակարգչի մեջ։ Այս թվի հիման վրա հիմնականում նաև մենք տալու ենք իրեն տար, ինքը ինչից է օգտվում, և 102 թվով ինքը կարողանում է բոլոր ինֆորմացիան զինակոչիկների վերաբերյալ ունենալ։ Պայմանական համարներին կավելանան նաև դասակարգման տարբերանշանները, հաշվի առնելով երիտասարդի ֆիզիկական վիճակը, կրթությունը, ընտանեկան կարգավիճակն ու օրենքով սահմանված արտոնության նոր ձևաչափը։ Այն զինակոչիկները, որոնք ունենանում են արտոնություն 26 հոդվածով, նրանք վիճականում են ընդհանուր հիմունքներով, այն զորամասերին, որտեղ պետք է իրականացնեն իրենց ծառայությունը, մարտական հերթապահության չեն ընդգրկվելու։ Օրենքով կանոնակարգված է նաև միաժամանակ կամ մի քանի ամսվա տարբերությամբ բանակ զորակոչվող հարազատ եղբայրների նույն զորամասում ծառայելու խնդիրը։ Եղբայրները կարող են, եթե զորակոչվել են տարբեր զորակոչերի ընթացքում, կարող են նույն զորամասում ծառայել, եթե զորակոչվող եղբոր օրվա
դրությամբ ծառայության մեջ գտնվող եղբոր ծառայության ժամանակահատվածը չի գերազանցում 17 ամիսը։ Եվ հերթական ու ամենակարևոր հարցերից մեկը, հավաքակայանում զորակոչիկների առողջական գանգատները խիստ ուշադրության կենտրոնում են լինելու։ Բժշկական հանձնաժողովի կազմում լավագույն բժիշկ մասնագետներն են ընդգրկված։ Բացազատված է բուժկետ հագեցած ժամանակակից սարքավորումներով ու անհրաժեշտ դեղորայքով։ Բնական զոնացում կատարելուց հետո, եթե զինակոչիկի մոտ հայտնաբերվում ինչ որ հիվանդություններ, որոնք նախկինում զինվորական կոմիսարիատները չեն արձանագրել, այդ դեպքում ուղարկում է զինվորական հոսպիտալ հետագա հետազոտությունը եւ առողջական վիճակը որոշելու համար։ Բոլոր զինակոչիկները վերջնական առողջ լինելու դեպքում նոր զորակոչվում են վարտադիր զինվորական ծառայության։ Մուտքը հավաքակայան քաղաքացիական հագուստով, ելքը զինվորական համազգեստով, այս սենյակում կիրականացվի զորակոչիկների հանդերձավորում։ Նրանց քաղաքացիական հագուստն ու անձնական իրերն էլ հենց հավաքակայանում կփոխանցվեն ծնողներին ու հարազատներին։ Հատկացվում է կիսաճտկավոր կոշիկներ, կիսաբրդյան նասկի, ամառային ձմեռային համազգեստ, ձմեռային կեպի, երկու տեսակի գոտիներ, շալվարի և գոտի լայնը և ձեռնոց։ Բոլորին անհատական չափերով հատկացումը կատարում են։ Ինչպես նախորդ, այնպես էլ այս զորակոչի ընթացքում տանից հավաքակայան սնունդ բերելու կարիք չի լինելու, ավելին դրսից սնունդ բերելն արգելվելու է ի օգուտ զորակոչիկների։ Տղաները կսնվեն հավաքակայանի ճաշարանում, մինչև զորամաս ճանապարհի համար էլ կստանան անհրաժեշտ սննդի փաթեթներ։ Ճաշատեսակների ցանկը մեր մոտ բազմազան են։ Մենք պատրաստում ենք 3-4 տեսակ առաջի և 3-4 տեսակ երկրորդ, 4-5 տեսակ ակցաներ ենք պատրաստում։ Ահա գլխավոր սենյակը, կրկին վիճակահանության կարգով ու արդարության սկզբունքով զորակոչիկները այստեղ ըստ տարբերանշանների առանձնացված թմբուկներից ընտրում են իրենց զորամասը։ Իսկ հարևան սենյակից տեսակապի միջոցով վիճակահանության ամբողջ գործընթացին հետևում են զորակոչիկների ծնողներն ու հարազատները։ Ընդհանուր հիմունքներով զորակոչվողներ, վարորդներ, երաժիշտներ, ուսումնական զորամասեր մեկնողներ եւ այլն։ Յուրաքանչյուր զորակոչիկի զորամասի ընտրությունը ֆիքսվում ու հսկվում է տեսախցիկներով պահվում էլեկտրոնային կրիչների վրա։ Հիմնականում դա կատարում են նրա համար այն զինակոչիկների ծնողները, որոնք հեռավոր շրջաններից գալիս են եւ չեն կարողանում մասնակցել վիճակահանությանը, հանձնաժողովի նախագահի որոշմամբ հետ է տրվում եւ համապատասխան վիճակահանությունը ցուցադրվում է։ Վիճակահանության ավարտից հետո սպասասրահում կկազմակերպվի զորակոչիկների ու նրանց հարազատների հրաժեշտը ծնողական խորհուրդներով ու երկամյա ծառայության գլխավոր ուղերձով, լսել հրամանատարներին, լինել խելացի ու կարգապահ զինվոր։ Հովհանես Պարաշյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։ Ձմեռային զորակոչի նախապատրաստական աշխատանքները սկսվել են դեռևս հոկտեմբերից։ Տարածքային զինվորական կոմիսարիատների բժշկական հանձնաժողովներն անցկացրել են պարտադիր զինվորական ծառայության ենթակապատանիների առողջական վիճակի ուսումնասիրությունն ու գնահատումը, խնդիրների դեպքում ուղեկրել կրկնակի հետազոտման։ Այս ամենի հիման վրա էլ կայացվել են ծառայության պիտանելիության որոշումները։ Շիրակի մարզի զինկոմիսարիատների աշխատանքներին հետևել է մարզի մեր թղթակիցը։ Այս զորակոչից սկսած ուժի մեջ է մտնում զինվորական ծառայության և զինծառայողի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի դրույթներից «Ես եմ ծրագիրը»։ 3 տարի ժամկետով պարտադիր զինվորական ծառայություն անցնելու ցանկություն հայտնած զինակոչիկները ծառայության են անցնում Պաշտպանության նախարարության կողմից նշված վայրում և պայմաններում։ Մենք ձեզ կտերեկացնենք, թե որ օրն է զորակոչվել և որ օրը դու հետ կընկեք քաղաքացի իրավական պայմանագիրը, որտեղ արդեն նշված կլինի կոնկրետ ձեր պարտականությունը և իրավունքները երկկողմանի տարբերակով։ Ծրագրի մասին իմացել ենք հեռուստատեսությամբ, երբ դեռ որոշված չէր, ուղղակի դա ծրագիր էր։ Ու դեմ չէինք, քանի որ երեխաների առջև բացվում է մեծ հեռանկար ապագայի համար։ Հետո, երբ որ արդեն կանչեցին Կոլյային զինկոմիսարիատ, ավելի մանրամասնորեն ներկայացրեցին ԵՍՄ-ը։ Երբ որ ինձ հրավիրել էին արդեն հանձնաժողովին, այդ ժամանակ ես իմացա, որ կա ԵՍՄ ծրագիրը, որը հնարավորություն է տալիս 3 տարի ծառայել և ամեն ամիս տուն գալ, 2 շաբաթ լինել դիրքերում և մի շաբաթ այդ զորամասում։ Ինձ դա միանգամից չագրգռեց, առանց իմանալու մնացած պայմաններն արդեն։ Չնայած որ Կոլյան հակված է դեպի արվեստն ու երաժշտությունը, միանգամայն գիտակցում է, թե ինչ ճանապարհ ընտրել ու հետագայում ինչ պլաններ ունի, որոնք վստահ է, որ իրագործելու է։ Ծառայության ավարտին ստանալի գումարն էլ արդեն պլանավորել է, թե ինչ նպատակների համար է ծառայեցնելու։ Ես կընտրեմ այդ գյուղատնտեսական ֆերման։ Գյումրիի զինվորական կոմիսարիատում «Ես եմ ծրագրի» շրջանակներում տարված աշխատանքի ընթացքում զորակոչին ենթակա երիտասարդների ծնողներին ներկայացվել է իրենց ողորտիների ծառայողական պարտականությունները և իրավունքները։ Զինվորական կոմիսար գնդապետ Գագիկ Խաչատրյանի խոսքերով ծրագրում ներգրավվածների թիվը պետք է որ սպասվածից ավելի լինի։
Վերջնական ցուցակները դիմումների հետ միասին մինչև հունվարի 20-ը ներկայացվելու են կենտրոնական զինվորական կոմիսարիատ, որից հետո ծրագրում հաշվարված անձինք զորակոչվելու են բանակ։ Հարություն Չապմիշյան, Զինուշ։ Ես Արմենն եմ։ Այս ձմռանը զորակոչվելու է ազգային բանակ։ Առաջարկող զինծառայության ծրագրերից ընտրել եմ «Ես եմ տարբերակը»։ Ինչու՞։ Շատ պարզ։ Որովհետև ես ծառայում եմ ոչ թե 2, այլ 3 տարի։ Առաջին հայացքից դա էական տարբերություն է, ծառայել 12 ամիս ավելի, բայց առաջին 5 ամիսներ ուսումնական փուլում անցկացնելուց հետո զինվորական ծառայության մնացած 31 ամիսներից 7-ը ես անցկացնում եմ տանը, օգտվելով 2+1+1 ձևաչափից։ 2 շաբաթ մարտական հերթապահության մեջ, 1 շաբաթ տանը, եւս 1 շաբաթ զորամասում։ Ամեն ամիս տուն մեկնելիս ես որևէ մեկին հոգս չեմ պատճառում։ Քանի որ ամեն անգամ որպես արցակուրտային գումար ես տանում եմ 35000 դրամ ճանապարհի եւ տանը գտնվելու ընթացքում գրպանի ծախսերի համար։ Իմ ծառայությունն նեապես տարբերվում է իր բնույթով ու բովանդակությամբ։ Ես ոչ միայն կատարում եմ հայրենիքի պաշտպանության սրբազան պարտավորությունը, այլև անում եմ իմ սեփական ապագան կերտելու առաջին ու չափազանց կարևոր քայլերը։ Իմ տարիքում դա արդեն մեծ ձեռքբերում է։ Ծառայության ավարտին իմ հաշվին փոխանցվում է 5 միլիոն դրամ, որը ես կարող եմ օգտագործել պետության կողմից առաջարկվող 3 ծրագրերով. վճարել կրթության համար, փոքր գյուղատնտեսական բիզնես սկսել կամ կատարել բնակարան ձեռք բերելու առաջին կարևոր քայլը։ Եվ գլխավորը, մեկնելով զինվորական ծառայության, ես խորապես գիտակցված ընտրություն եմ կատարում. հայրենիքը, երկիրը, ընտանիքս, ընկերներս եւ այն ամենը, ինչ սիրում եմ, սկսվում է սահմանից։ Եվ այդ սահմանը պահողը հենց ես եմ։ Առանձին դեպքերում, երբ զորակոչիկը բացառիկ ընդունակություններ ունի, նրան հնարավորություն է տրվում զինվորական ծառայությունն անցկացնել ըստ մասնագիտության եւ հատուկ ստորաբաժանումներում։ Արդեն ավանդույթի են վերածվել մրցույթները տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, որի արդյունքներով լավագույնները ծառայության են անցնում կիբերամատանգության ոլորտում։ Պաշտպանության նախարարությունը հետևողական է լավագույն մասնագետների գիտելիքները լիարժեք օգտագործելու եւ նրանց համար ծառայության հատուկ պայմաններ ստեղծելու հարցում։ Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Արտակ Զաքարյանին են ներկայացնում տեղեկատվական հաղորդակցային տեխնոլոգիաների եւ բարձր տեխնոլոգիաների մասնակից զորակոչիկների մրցույթի լավագույն մասնակիցներից մեկին՝ Դավիթ Բաբաջանյանին։ Երիտասարդը սովորել է Հայաստանի Ամերիկյան համալսարանում։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը Դավթին հետաքրքրել է փոքրուց, նախ ինքնուրույն է սովորել, հետո գիտելիքները կատարելագործել աշխատանքի ընթացքում։ Կիբերամատանգությունը այնպիսի բան է, որ շատ ոլորտներից գիտելիքներ են պահանջում, պետքա ուրիշ ցանկացած տարբեր ոլորտներից էլի բանային գիտելիք ցույց տաս։ Բավականին լավ անցավ, քիչ հարցեր կային, որ կոնկրետ պատասխան չկարողացա տալ։ Նույն համալսարանն է ավարտել եւ մագիստրատուրայում ուսումն է շարունակում Վահագն Թումանյանը։ Եկել է զորակոչվելու ժամանակը եւ պատանին որոշել է մասնակցել մրցույթին, հավաքել համապատասխան միավորներ ու հնարավորություն անցնելու ժամկետային ծառայության դրսեւորելու տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում իր գիտելիքները։ Մասնակցում եմ ծրագրավորման ալգորիթմային ծրագրավորման ուղղությամբ, ոչ թե ցանցերի կամ կիբերանվտանգության։ Հենց կոնկրետ desktop application-ներ գրելու ուղղությամբ։ Տեղեկատվական հաղորդակցային տեխնոլոգիաների եւ բարձր տեխնոլոգիաների մասնագետ զորակոչիկների մրցույթները Պաշտպանության նախարարությունը հայտարարում է սկսած 2013 թվականից։ Հանձնաժողովը հարցազրույցի միջոցով իրականացնում է համապատասխան որակավորում, ծրագրավորում, ցանցեր, կիբերանվտանգություն մասնագիտություններից։ 2 փուլով է մեր մոտ իրականացվում որակավորումը՝ B որակավորում ստացած զորակոչիկները իրենք ծառայեն համապատասխան ուսումնական գումարտակներում, իսկ C որակավորումը Պաշտպանության նախարարության արդի տեխնոլոգիաների Այսօր Հայաստանի Հանրապետության զինվաճուժերի կապի եւ ավտոմատացված կառավարման համակարգերի վարչությունում արդեն իսկ ժամկետային զինծառայություն են անցնում տեղեկատվական եւ հաղորդակցական տեխնոլոգիաների ոլորտում մասնակիտացված զինվորները։ Ոլորտի առաջատար մասնագետների անցկացրած անկախ մրցույթի շեմը հաղթարած զինվորներն իրենց ունակություններն ու հմտությունները ծառայեցնում են հյուրովի, ամրապնդելով ազգային բանակի մարտունակությունը։ Ժամկետային զինծառայողների մասնագիտական ունակություններն ու հմտությունները ծառայության ընթացքում նպատակային կիրառելու նման ծրագիր պատրաստվում է իրականացնել նաև ռազմաարդյունաբերական կոմիտեն։ Դրանում ներգրավվելու եւ ժամկետային ծառայության ընթացքում մասնագիտական ունակությունները ռազմաարդյունաբերական ասպարեզում ծառայեցնելու հնարավորություն կտրամադրվի ինժեներական եւ տեխնոլոգիական ոլորտներում խոր մասնագիտական գիտելիքներ եւ համապատասխան խնդիրներ լուծելու գործնական հմտություններ ունեցող զորակոչիկներին։
Շարունակվում է Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի նախաձեռնությամբ ստեղծված «Դուք մենակ չեք» ծրագիրը։ Նախորդից ռազմական երկու համալսարանների կուրսանտներն այցելում են հայրենիքի պաշտպանության ընթացքում հերոսացած զինծառայողների ընտանիքներին։ Ծրագիրն իրականացվում է 2016 թվականի ապրիլյան դեպքերից հետո։ Կուրսանտները պարբերաբար հանդիպում են հերոս տղաների հարազատներին, հավաստելով, որ բանակը, հասարակությունն ու երկիրը նրանց կողքին են։ Հովանիսյան Գեորգի Արմենից։ Նախատոնական անվանականչն այս անգամ հատուկ է առաքելությամբ ու բովանդակությամբ։ Մուրադյան Արթուր Արամայսի։ Այս տղաներն էլ պատրաստվում են այցելել մարտական գործողությունների ընթացքում զոհված սպաների ու զինվորների ընտանիքներին։ Առաջին հերթին ամանորի շնորհավորանքն է, հետո նաև տոնական փաթեթները հերոսների ընտանիքներին փոխանցելը։ Ամենամյա նախաձեռնությանը միացել է նաև Հայաստանի երիտասարդական հիմնադրամը։ Տեղեկանալով «Դուք մենակ չեք» ծրագրի մասին, Հայաստանի երիտասարդական հիմնադրամի անձնակազմը նույնպես որոշեց միանալ ծրագրին և մեր հավերժ երախտագիտությունը հայտնել այն ընտանիքներին, ում զավակների շնորհիվ ենք այսօր վայելում ենք մեր խաղաղությունը։ Հանրապետության բոլոր մարզեր և Արցախ ռազմական երկու համալսարանների կուրսանտներն այցելում են իրենց կցված ընտանիքներին։ Տղաները միայնակ չեն, նաև տարածքային զինկոմիսարիատների ներկայացուցիչներն են, սպաները, որ ըստ կարգի և պատրաստակամության միանում են այցելություններին ու շնորհավորում զոհվածների հարազատների ամանորը։ Բոլորի պես Լևոնը նույնպես այցը սկսում է հարգանքի տուրք մատուցելով հերոսի հիշատակին։ Արմենա Կուրֆանյանի տանը նրան սպասում են սիրով ու հոգատարությամբ։ Լևոնը Արմենակի խորհրդանիշն է որպես ապագա սպա։ Նրա մեջ տեսնում եմ, հա, Արմենին էլ նմանություն ունի իր համեստությամբ։ Ջերմությունը ներկա պահին զգում եմ, երբ որ Լևոնը մեր տանն է։ Զրույցի առանցքում հայկական բանակն է Արմենակի սխրանքը նվիրում է Լևոնի սերը դեպի զինված ուժեր և հայրենիքի պաշտպանություն։ Կուրսանտ Մխիթարյանի համար սա սովորական այց չէ, ոչ էլ առարողակարգ է։ Սա հայրենասիրության դաս է, հերոսին նվիրված անկյունում նրա ծնողի հետ զրուցելով ու մեկ ընդհանուր երազանքով՝ սահմանի անվտանգության ու հայկական երկու հանրապետությունների խաղաղության համար։ Մեծ պատիվով որ հնարավորություն ունենք շփվելու այն մարդկանց ընտանիքների հետ, ովքեր իրենց կյանքը նվիրեցին անուն մեր հայրենիքին։ Սասունի հայրը կուրսանտին սպասում է դրսում, հայրական ջերմությամբ էլ ուղեկցում է տուն։ Մայրը ևս մեկ անգամ ներկայացնում է հերոսին նվիրված անկյունը, համալրված ու խնամքով դասավորված իրերով։ Պարգևներն են իր, պատվոգրեր ունի, գրքեր ունի շատ արդեն, որի մեջ իր մասին կանգրված իր թերթերն են։ Էրիկը Մկրտչյանների մտերիմն է, այցելում է ոչ միայն զինկոմիսարիատի սպաների, այլև մայրիկի հետ, ավագ հրամանատարի ու ապագա սպայի մասին հիշողություններով ու հաջողություններով կիսվում են, հուզվում, հպարտանում։ Շատ ուրախանում եմ, որ գալիս է, նախ պատկերացնում եմ Սասունա համաս գեստով, ու ինչքան Սասունա ուրախ կլիներ, որ այսպիսի ընկեր ունենար ինքը, ու հիմա ուրախա, որ իր մայրիկի կողքի նորից զինվորական է կանգնած, որտեղ ինքը պաշտում էր իր այդ զինվորական լինելը։ Տարիների ընթացքում ոչ միայն դարձնենք կոպիտ ասած ծանոթներ, այլ հարազատացնենք նույնիսկ ընտանիքներով, իսկ այցելությունները ոչ միայն կազմակերպվել են ծրագրի շրջանակներում, այլ նաև դրանից դուրս։ Ասակակցի սխրանքի մասին Սերգեյն իմացել է հրամանատարներից, կարդացել հրապարակումներում, լսել հենց հերոսի ծնողներից, նա էլ աբաջանների զինվորականն է։ Մտածում ես, որ չեն մոռանում, հիշում են և ոնց որ թե գնահատում են էլ իրարարկ։ Արցախի հերոսի պապն է ողջունում կուրսանտին, ներկայացնում ձեռագործ գորգը, որն այս տարի են իրենց նվիրել, հետո կանցնեն պարգևներին։ Սերգեյի համար սա հարազատ տուն է, ծանոթ ու սիրելի բնակիչներով ու ամենաթանկ ապրումներով, ավելի մեծ պատասխանատվությամբ ծառայելու ու հայրենիքի պաշտպանի առաքելությունն ապագայում ավելի մեծ նվիրումով իրականացնելու համար։ Այցելով նրանց բնակարան, ծանոթանում նրա սխրագործությունների հետ, պատմություններ եմ լսում, դա ինձ համար հետագա ծառայությունը շարունակելու համար շատ պարտավորեցնող է։ Եվ այսպես բոլորի ընտանիքներով օրը սկսվում է անակնկալով, մտերիմ զինվորականի այցով, զրույցով ու բարեմաղթանքով, որ 2018-ը լինի առանց կորուստների և հայկական զինուժի վերելքի տարի, ձեռքբերումներով ու հաղթանակներով, այն զգացումով, ինչով ապրել, պայքարել ու պաշտպանել են հայրենիքին իրենց կյանքը նվիրաբերած տղաները։ Հենց դա էլ նոր սերնդին ու ապագա զինծառայողներին փոխանցվող ուղերձ է, նրանց ընտանիքներին պարբերաբար այցելելով ու ավագ զինակիցների գործը շարունակելու խոստումով ու առաքելությամբ։ Դավիթ Դավթյան, Հովհաննես Պարաշյան, Հարություն Չակմիշյան, Արթուր Ղարիբյան և Վահե Այվազյան, Զինուժ։
Հայկական երկու հանրապետությունների համագործակցության շրջանակում այսօրերին Արցախում էր Հայաստանի Հանրապետության զինվաճուժերի գլխավոր շտաբի պետը։ Մովսես Հակոբյանն այցելել է պաշտպանության բանակի զորամասեր, հանդիպել զինվորների եւ սպաների հետ, շնորհավորել նրանց ամանորյա տոների արթիվ, մաղթելով անվտանգ ծառայություն։ Ողջույն ձեզ։ Հայկական երկու հանրապետությունների զինվաճուժերի փոխգործակցության շրջանակում պաշտպանության բանակի ղեկավար կազմի ուղեկցությամբ գեներալ լեյտենանտ Մովսես Հակոբյանը եղել է առաջնագծի մի շարք զորամասերում, շնորհավորելով զինծառայողներին գալիք տոների կապակցությամբ եւ չափազանց բարձր գնահատելով հայրենիքի սահմանները անմնացորդ նվիրվածությամբ պաշտպանելու պատրաստակամությունը, զինվաճուժերի գլխավոր շտաբի պետը սպաներին ու զինվորներին մաղթել է ուժ եւ կորով, որպեսզի իրենց արչեւ դրված պատասխանատու խնդիրը հետայսու եւս պատվով կատարեն։ Դուք հայրենիք եք պահում, դուք սահման եք պահում, եւ դա այսօր մեր պետության կարևորագույն խնդիրն է։ Դուք մեր ժողովրդի անվտանգությունն եք ապահովում։ Հաջողություն եմ ցանկանում ձեզ, ուժեղ եղեք, դա է տղամարդու ամենից կարևոր հատկությունը եւ դա է հայկական բանակի նպատակը։ Շնորհավորում եմ գալիք նոր տարին։ Մովսես Հակոբյանն ընդգծել է 2017-ը հայկական զինուժի համար ձեռքբերումների ու հաջողությունների նոր նշաձող սահմանելու տարի էր։ Առավել ամրապնդվել է զինվաճուժերի մարտական պատրաստականության աստիճանը, հայկական զինանոցը համալրվել է նոր ժամանակակից սպառազինության տեսակներով։ Խելացի եւ օպերատիվ գործողությունների շնորհիվ պատժիչ պատասխան է տրվել հակառակորդի դիվերսիոն փորձերին եւ արկածախնդրություններին։ Անցած տարվա մարտական գործողություններից հետո հակառակորդը նորից է փորձել նախապատրաստվել եւ Արցախի հիմնախնդիրը լուծել ռազմական ճանապարհով։ Այն ծառայությունը, որ դուք իրականացել եք առաջնագծում եւ զորամասում, զսպող է եղել հակառակորդի համար եւ հակառակորդին չի հաջողվել 2017 թվականին իրագործել իր մտահղացումը։ Ամփոփելով բանակային տարին զինվաճուժերի գլխավոր շտաբի պետը նաև նշել է, առաջնագծում եւս մեծածավալ աշխատանքներ են կատարվել։ Կատարելագործվել են դիրքապատ ծառայության կրման պայմանները, ուսումնամարտական խնդիրները սահմանված ժամկետում ու ավելի արդյունավետ կատարելու համար։ Մենք կարող ենք փաստել, որ այսօրվա հայկական զինվաճուժերը, պաշտպանական շրջանը ավելի ամուր է, ավելի պինդ է, քան եղել է անցած տարի։ Առաջին գծում կատարված աշխատանքները առանձնապես դիտարկման համակարգի վերջնական իր լուծում տալը բավականին բարձրացել է զինծառայողների անվտանգությունը առաջին գծում ծառայություն իրականացնելու համար։ Հովհանես Պարաշյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Ժողովրդի կողմից ինձ վստահված, ժողովրդի կողմից ինձ վստահված պետական սահմանի մարտական դիրքը, պետական սահմանի մարտական դիրքը պատրաստ եմ պաշտպանել ազնվիրավար, պատրաստ եմ պաշտպանել ազնվիրավար, մարտավորվում եմ ծերորեն կրել, մարտավորվում եմ ծերորեն կրել հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը, հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը, լինել զգոն եւ խիզա, լինել զգոն եւ խիզա, պատվով կատարել որդիական մարդկը, պատվով կատարել որդիական մարդկը, հայրենիքիս, հայրենիքիս Եկեղեցուս, Եկեղեցուս, ընտանիքիս, ընտանիքիս, ծնողներիս, ծնողներիս, զինակից ընկերներիս, զինակից ընկերներիս, ժամանակներից սերը, ժամանակներից սերը, արդանքն ու պատիվ վաստակելու համար, արդանքն ու պատիվ վաստակելու համար, աստորնությամբ, աստորնությամբ, հզոր հավատքով, հզոր հավատքով, միշտ պատրաստ եմ մարդին, միշտ պատրաստ եմ մարդին, անոնիմ, անոնիմ, մեր եւ համայն Հայաստանի ապագայի, եւ համայն Հայաստանի ապագայի, երդում եմ, երդում եմ, Ամանորյա տոներն ամենամեծ ոգևորությամբ տոնում են հատկապես երեխաները։ Ամեն տարի ավանդույթի համաձայն ամանորի նախաշեմին հայրենիքի պաշտպանությունն իրականացնող զինվորականների, ինչպես նաև զոհված ու վիրավոր ազատամարտիկների, վետերանական կազմակերպությունների անդամների երեխաները ու թոռնիկները հյուրընկալվում են Բաղրամյան 26-ում։ Օրեր առաջ նախագահական նստավայրում նրանց հետ միասին Ձմեռ Պապին էին դիմավորում նաև սահմանամերձ համայնքների, սիրիահայ ընտանիքների երեխաները, մայրաքաղաքի լավագույն աշակերտները։
Մուտքի մոտ այսպես են դիմավորում օրվա հյուրերին դրոշի գույներով, դրոշն էլ ձեռքներին, ու սկսում են տոնախմբությունը։ Նախագահի ապագա թեկնածուներն ու զինված ուժերի հրամանատարական կազմի հավակնորդներն են, նախագահի նստավայրում են ամանորը տոնելու ու իրենց երազանքով կիսվելու համար։ Երեխաների հիմնական մասին գրավել է զինվորական համազգեստը, բոլոր մասնագիտություններին ծանոթ չեն, սակայն որոշել են պապերի ու հայրերի բռնած ուղին պիտի շարունակեն ժառանգաբար ու էստաֆետը ստանալով։ Երազանքի ճանապարհին դեռ հասնել է պետք, գիտեն ինչ է անհրաժեշտ, սովորել ու ձգտել հաջողության, մի մասը դպրոցական է, մյուսները շուտով կանեն առաջին հանրակրթական քայլերը, հետո արդեն կդիմեն ավելի բարձր հաստատություններ։ Պետք է մենք լավ սովորենք, պետք է արժանի զավակ լինենք մեր երկրին։ Ցանկություններն էլ, մաղթանքներն էլ, մանկական կենացներն էլ նույն ոճով են ու բովանդակությամբ, ապագա զինվորականների համար գլխավորը խաղաղությունն է ու սահմանի անվտանգությունը։ Կենացից ու հյուրասիրությունից հետո սրահում հայտնվում են հեքիաթների ու մուլտֆիլմերի հերոսները, երեխաների հետ խաղում են, պարում, ուրախանում։ Երկու պարը կանգ է առնում, երբ գլխավոր հերոսն է մոտենում։ Երեխաների ուշադրության կենտրոնում հայտնվում է ձմեռ պապը, դիմավորում են մեկ տարվա դադարից հետո։ Նախագահային նստավայրում հյուրընկալված զինված ուժերի սպայակազմի Արցախյան ազատամարտի վետերանների ապրիլյան մարտական գործողությունների ընթացքում զոհված, հաշմանդամություն ունեցող զինծառայողների ու կամավորականների երեխաներն ու թոռնիկները, պատանի երկրապահ ակումբի անդամները միջոցառման ավարտին դատարկ չեն հեռանում, ստանում են նվերներ ու տուն վերադառնում պատմական ու տոնական ամենավառ հիշողություններով։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տերաստվածոտրյան, Զինուժ։ Սահմանին հարաբերական խաղաղություն է, մարտական դիրքերում պատրաստվում են դիմավորել նոր տարին յուրովի։ Քանի որի տարբերություն քաղաքացիական կյանքի առաջնագծում յուրաքանչյուր տոն նախ եւ առաջ առավել զգոն լինելու հրամայական է։ Իմ գործընկեր Ներսես Իվանյանն այցելել է մարտական հերթապահություն իրականացնող հենակետերից մեկն ու հանդիպել ամանորը դիրքերում դիմավորող տղաների հետ։ Զինուժի նկարանոխումը եղել է նաեւ սահմանամերձ համայնքում։ Մանրամասները ռեպորտաժում։ Վայոց զորի բարձրադիր սարերի հետևում թաքնված խաչիկում գրեթե ոչինչ չի հիշեցնում ժամանակին այստեղ ընթացած մարտերի մասին։ Պատերազմի ահն ու սարսափը տեսած գյուղացիները այսօր խաղաղ վայելում են նախատունական Երուսաղեմը, զարդարում են ամանորի եղևնիները։ Այդ նույն ժամանակ գյուղից մի քանի 100 մետր այն կողմ հայ-ադրբեջանական սահմանագոտում մարտական ծառայություն են տանում նրանց ամուսինները, եղբայրներն ու որդիները։ Ազատամարտիկ այժմ արդեն պայմանագրային զինծառայող նահապետը արդեն մի քանի տարի է, ինչ գրում է զինհամազգեստն ու համագյուղացիների հետ գիշեր ցերեկ հսկում հայրենի խաչիկի անդորը։ Առաջիկա զորակոչին գյուղից զորակոչվող միակ զինակոչիկի հայրը վստահ է, որդին կծառայի ինչպես հարկն է, բարձր կպահի համայնքի անունն ու պատիվը։ Գյուղ երեխայ է, ինքը իմանում է ոնց պետք է ծառայի, սաղել իմանում է։ Ինքը Գարիկը անկեղծանում է, որ անհամբեր սպասում է այն օրվան, երբ ընկերների նման ինքն էլ կգրի զինվորական համազգեստը։ Ի դեպ, Խաչիկի միակ զինակոչիկը նախընտրել է ժամկետային զինծառայությունն անցնել ԵՍՄ ծրագրի շրջանակում, որոշում, որը միանգամայն տրամաբանական է իր ապագան հայրենի գյուղի հետ կապող տղայի համար։ Շատ լավ ծրագիր է, ասենք հետագայում դու քո ծառայությունը ավարտելուց հետո կարում ես ինչ-որ բան ստեղծես քո ապագայի համար։ Ծրագրին շատ դուր եկավ, ես որոշեցի մտնեմ դրա մեջ։ Ինչ վերաբերում է սահմանային իրավիճակին, դա ես փոքրուս տեսել եմ իմ ծնողը ոնց է գնում սահման։ Այդ իրավիճակը ավելի լավ եմ պատկերացնում, այդ ինձ թվում է բանակում ավելի շատ կօգնի ինձ։ Որդու որոշումը ոգևորությամբ ընդունել նաև մայրը, ով անթակույց սպարտանում է զավակի պատրաստակամությամբ ու օրեր անց զինվորի մայր դառնալու բերկրանքով։ Ինքը փոքրուց միշտ ձգտել է դառնալ զինվոր, բարձր տրամադրությունով ճանապարհում եմ ու բարձր տրամադրություններ հիսով եմ ընդունեմ, որ ավելի լավ ապագա կերտենք։ Խոսելով բանակի մասին, խաչիկցիները նկատում են սահմանագոտին հսկող զինվորներն ու իրենք մեկ ընդհանուր բռունցք են։ Հարկեղած դեպքում ազգովի հակառակորդի դեմ նառնելու պատրաստ գյուղացիներից մեկն էլ Ալյոշան է, գյուղի կոմբայնավարը։ Նրա 3 որդիներից 2-ը պայմանագրային զինծառայողներ են, 3-ը Արտուրը,
Ժամկետային զինծառայություն է անցկացնում Սամանապահ զորամասերից մեկում։ Գիրքն առնելով թոռանը, Ալյոշան նկատում է, իրենց գյուղում ավանդույթ է աղջիկներին պսակել միայն բանակում ծառայություն անցած տղաների հետ։ Կմես աղջիկ ուզելու հարցմեն ծառայ ձեզ թե չէ։ Չեն էլ հարցնը, բայց գիտեն, չէ, որ ես ինչ մարդի տղեն չի ծառայել, ուրեմն մի բան կա, հիվանդա որ չի ծառայել, չեն տարել։ Կրտսեր զինվոր որդու հաջողություններով անթակույց հպարտանում է նաև մայրը, Տիկին Արուսյակը, նշելով, որ ծառայության 11 ամիսների ընթացքում Արտուրը արդեն արժանացել է լավագույն զինվոր մարզիկ և Քաջարի մարտի կրծքանշանների ծնողներին է հասել զորամասի հրամանատարի շնորհակալագիրը։ Հայրենիքի պարտքը երբեք չի վերջանում, հենց այդ երկու տարով չի սահմանափակվում, հայրենասեր ծնվում են ու մեր գյուղից հաստատ բոլոր գնացած զինվորները հայրենասերներ են, հնարավոր չի թույլ զինվորից գյուղից, մեծ հպարտություն եմ ապրում։ Ազգային բանակի առաջին զորակոչի առաջին զինվորներից մեկը, Ալյոշան, ասում է, 25 տարի առաջ 1992-ին բանակում բացակայում էին տարական կենցաղային պայմաններն ու զինամթերքը։ Այժմ, սակայն, երբ տեսակցում է որդուն, տեսնում ու համոզվում է, թե որքան մեծ առաջընթաց է ապրել մեր բանակը։ Ես որ գնացել էի ծառայության, ջուր չկար լվացվելու, ծեռերից մինչև ստեղ մաքուր էր ու դրանց հետո առանց օճառ որ լվացվես կոճեր էր, ցենս սևանում ա՞չ է, այդենց էինք սարսել։ Բայց այսօր այստեղ մի հատ հեքիաթ պատմես, դրա փոխարեն կարաս ասես, որ սորդական հրացանից այսօր հասել ես Իսկանդերի։ Արշակը գյուղի առաջին պայմանագրային զինծառայուններից էր, ով համալրեց ազգային բանակի շարքերը, զենքը ձեռքին հսկեց ու պահեց համագյուղացիների անդորն ու սահմանագոտին։ Տարիքի բերումով զորացրված հորը այժմ փոխանցել են նրա 3 զավակները, որոնք այս օրերին մարտական ծառայություն են տանում հայրենիքի տարբեր հատվածներում։ Վաղուցյուն նոր տարի է։ 3 տղեսը փոստինել եմ, ես հպարտ եմ, որ իհարկե 3 տղաները ճիշտ է, դժվար է։ Առանց քո երեխեքի նոր տարանես, բայց դե ինչ անես, մեր հողնա մեր ջունա, ով պետք է պաշտպանի։ Առհասարակ խոսելով բանակի եւ զինծառայության շուրջ, գյուղացիները նկատում են, իրենց համայնքի զորակոչված տղաները միշտ էլ աչքի են ընկել պատրաստվածությամբ ու կարկուկանով, տուն են վերադարձել գովասանագրերով ու շնորհակալագրերով։ Խաչիկտի ցանկացած երեխա, կարելի ասել 50%-անոց զինվոր են մենք տալի, որովհետեւ մեր գյուղի դիրքերը լրիվ սահմանամերձ է, երեխեքը փոքրից մինչև մեծ արդեն շփվում են, գիտեն։ Կապչունի ստեղի սահմաննա, թե Ղարաբաղի սահմաննա, թե Տաուշի մարզի սահմաննա, սահմանից գնացողը միշտ էլ պատրաստ պիտի լինի պայքարի մեր հայրենի հողի համար։ Խաչիկի գյուղացիների բանակի եւ զինծառայության հանդեպ տածած գնահատանքի դրսևորումներից մեկն էլ տեղի պատանի երկրապահների ակումն է։ Այս տղաների եւ աղջիկների համար հանրապետական եւ մարզային մրցաշարերում լավագույնս հանդես գալը ոչ թե մրցակցության, այլ պատվի հարց է։ Այլ կերպ չի էլ կարող լինել, երբ գյուղից այն կողմ ուղիղ նշանառությամբ հակառակորդի մարտական հենակետերն են, նկատում է զինղեկն ու դասասենյակի պատշգամբից ցույց տալիս դպրոցին նայող հակառակորդի զրահամեքենան։ Ինչքան էլ բացատրենք խոսքով, ինքը տեսողական դիտակտիկ տեսնում է ամեն ինչ ու զգում է վտանգ, դա պարտադրում է երեխաներին, նրանք արդեն գիտեն ինչի համար է սովորում։ Երբ պատրաստվում էինք հեռանալ, գյուղի տնակներում քիչ-քիչ վառվեցին լույսերը։ Գյուղացիները ավարտին էին հասցնում ամենօրի վերջին պատրաստությունները, եւ միայն սահմանը եզելող հենակետերում պայմանագրային զինծառայողները շարունակում էին անքուն հսկել համագյուղացիների անդորը։ Հպարտ եմ ես նրա համար, որ փառահեղ պատմությունը Եվանուն է այնքան հին է։ Հպարտ եմ ես նրա համար, որ հլվել է թեպետ տունը, բայց չի խախտվել նրա հիմը։ Հպարտ եմ ես, որ քեզ համար, որ թիները դարեր են կան, որ սուրբ պահեն քո անունը։ Հպարտ եմ ես, որ քեզ համար թանկ է եղել թանակն այնքան, որքան կարմիր քո արյունը։ Հպարտ եմ ես քո անցյալի մաքարումով ու պայքարով, տոկունությամբ կամքով համար։ Հպարտ եմ ես քո պանցալի, քո լուսավոր այս ներկայով, որ գալիք է այլոց համար։
Եվ թողարկման ավարտին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի ամանորյա ուղերձը զինված ուժերի անձնակազմին, նրանց հարազատներին, ինչպես նաև ողջ հասարակությանը։ Հայոց բանակի սիրելի զինծառայողներ, գեներալներ, սպաներ, ենթասպաներ, կուրսանտներ, զինվորներ, վաղը մենք դիմավորելու ենք նոր 2018 թվականը։ Ամանորյա օրերին միշտ վերլուծում ես անցնող տարին, վերհիշում նվաճումներդ եւ ձախողումներդ հայազգնետում ապագային։ Անցնող տարում առաջնագծում մարտական հերթապահություն իրականացնելիս արտերկրում խաղապա առաքելություններում Պլանային միջոցառումներ կատարելիս եւ արտակարգ պատարների հետևանքների վերացմանը մասնակցելիս, ամենամասշտաբային ազգային եւ միջազգային զորավարժություններ անցկացնելիս եւ այլ երկրներում դրանց մասնակցելիս, հայոց բանակը հերթական անգամ ցուցադրեց իր մարտունակությունն ու բարձր պատրաստականությունը։ Շնորհակալ եմ յուրաքանչյուրիդ մեր ընդհանուր ծանր գործը պատվով կատարելու համար։ Մեր ժողովրդի տարվա հիշողությունների մեջ մշտարթուն են Հայրենիքի պաշտպանությանն իրենց կյանքը զոհաբերած զինվորների եւ սպաների կերպարները։ Նրանք երոսացան սրբազան առաքելություն իրականացնելիս։ Հավերժ փառք նրանց։ Հարգարժան հայրենակիցներ։ Հայաստանի եւ Արցախի առջև ծառացած մարտահրավերները մեր արժանապատվությունը, խաղաղ ապրելու եւ ազատ արարելու իրավունքը պաշտպանելու հրամայականը պարտադրում են բոլորիս առավելագույն չափով լարել ուժերը, մեր բանակն ավելի հզոր ու կազմակերպված առավել արդար եւ արդիական դարձնելու համար եւ անցնող տարին ցույց տվեց, որ մենք դա կարող ենք միասին։ Միասին մենք կարողացանք գրեթե իսպար բացառել հակառակորդի դիվերսիոն հարձակումները։ Դա բանակի մարտունակության հետևողական եւ շարունակական ամրապնդման, ինչպես նաեւ թիրախային, արագ եւ արդյունավետ պատասխան պատժիչ գործողությունների արդյունքն էր։ Միասին մենք զգալիորեն համալրեցինք մեր զինանոցը, ձեռք բերելով ժամանակակից հզոր ու գեր ճշգրիտ զինատեսակներ։ Միասին մենք կարողացանք լուծել զինծառայողների կյանքի եւ առողջության ապահովագրության խնդիրը։ Մենք ձևավորեցինք համազգային կարևորության հիմնադրամ, որի միակ առաքելությունը հայրենիքին իրենց կյանքը կամ առողջությունը տված հերոսների եւ նրանց ընտանիքների կողքին կանգնելն է։ Ազգովի հավաստելը, որ մեր հերոսների մասին մեր հոգատարությունը չի սահմանափակվում բաժակաճառերով, այլ կարող է ընդունել համազգային միասնական գործողությունների բնույթ։ Միասին մենք կարողացանք նոր որակ եւ բովանդակություն հաղորդել ռազմական կրթությանը։ Ազգային հերոս Մոնթեի անունը կրող վարժանի սաների համար, ստեղծելով ուսումնառության լավագույն պայմանները ողջ տարածաշրջանում։ Եվ դա միայն սկիզբն է։ Մենք հասնելու ենք նրան, որ սպայի կոչումն ինքնաբերաբար ընկալվի որպես որակյալ կրթության եւ բացառիկ դաստիարակության, ազնվականության եւ բարոյականության ցուցիչ։ Վարկյան անգամ չեմ կասկածում, որ մենք հասնելու ենք դրան։ Միասին մենք կարողացանք առավել բաց նայել մեր ներքին խնդիրներին, խոստովանել, որ դրանք շատ են, բայց ոչ երբեք անլուծելի։ Մենք չզլացանք եւ արդեն ավարտած զինծառայության մասին հարցրեցինք յուրաքանչյուր զորացրված զինծառայողի կարծիքը, հասկանալու համար, որտեղ ենք մենք թերանում։ Շատ բաներ իսկապես հասկացանք եւ արդեն ուղում ենք։ Միասին մենք կարողացանք լուծում գտնել տարիներ շարունակ անլուծելի թվացող զոհված եւ առաջին կարգի աշմանդամ զինծառայողների ընտանիքների բնակավորման խնդրին։ Շատ կարեւոր է, որ նրանց գերակշռ մեծամասնությունն արդեն այս ամանորը դիմավորում են նոր հարկի տակ։ Իսկ բոլոր մնացածը նոր բնակարաններ ձեռք կբերեն առաջկա շաբաթների ընթացքում։
Մենք շարունակելու ենք այդ ծրագիրը, հաջորդ տարի անդրադառնալով երկրորդ կարգի զինհաշմանդամների ընտանիքներին։ Զոհվածի, զինհաշմանդամի, առհասարակ վետերանների նկատմամբ վերաբերմունքը բնորոշում է յուրաքանչյուր հասարակության բարոյական պատկերը։ Որքան էլ անենք, միևնույն է, բավարար չէ հատուցելու համար մեր ազգի առաջամարտիկների սխրանքն ու նվիրումը։ Ուստի շնորհակալ եմ բոլոր այն կառույցներին, հասարակական կազմակերպություններին, անհատներին, ովքեր շարունակաբար իրենց ուշադրության կենտրոնում են պահում մեր վետերանների և նրանց ընտանիքների խնդիրները։ Շնորհակալ եմ նաև մեր բժշկներին, զինվորական և քաղաքացիական, իրենց նվիրական ծառայության համար, որի շնորհիվ փրկվեցին տասնյակ կյանքեր, ոտքի կանգնեցին ծայրահեղ ծանր վիճակում գտնվող բազմաթիվ վիրավոր տղաներ։ Միասին մենք խոստացանք վճռականորեն և անխոնջ կերպով պայքարել կոռուպցիայի դեմ։ Բանակից գողացած ցանկացած դրամ ուղիղ հարված է սահմանում կանգնած զինվորի, մեր յուրաքանչյուր ընտանիքի և ողջ հայրենիքի անվտանգությանը։ Հետևաբար օգնությունը թշնամուն, իսկ մենք դա երբեք չենք կարող թույլ տալ։ Միասին մենք նոր շունչ տվեցինք ռազմական արդյունաբերությանը և գիտական նորարարությանը, ապահովելով կտրուկ վերելք և հավաստելով, որ մեր ամենամեծ և արդյունավետ ռեսուրսը եղել և մնում է մտածող և արարող մարդը։ Միասին մենք զինծառայության նոր, գրավիչ պայմաններով այլընտրանքային տարբերակներ մշակեցինք, ընտրության հնարավորություն տալով ժամկետային ծառայության մեկնող մեր տղաներին, ապացուցելով, որ զինծառայությունը ոչ միայն չի կարող կորցված երկու տարի համարվել, այլև ձեռքբերումների և ապագա բարեկեցությունն ապահովելու փայլուն մեկնարկի պետք է վերածվի։ Կոպիտ սխալների, իսկ երբեմն անգամ անդառնալի կորուստների գնով համոզվեցինք, որ հաճախ մեր խնդիրների պատճառը մեր իսկ անպտությունն է, ինքնավստահությունը կամ մեծամտությունը։ Եվ այդ խնդիրները վերացնելու համար պետք է ավելի խստապահանջ և նախանձախնդիր լինենք, նախ և առաջ ինքներս մեր հանդեպ, դառնալով առավելագույնս կարգապահ, մերժելով վարվեցողությունը, որը հարիր չէ հայոց բանակի զինվորին, սպային կամ գեներալին։ Եվ ահա, վերլուծելով անցնող 2017 թվականը հստակ ուրվագծվում է գլխավոր եզրահանգումը։ Երբ միասին ենք, բոլոր նպատակները դառնում են իրականանալի։ Երբ միասին ենք, մեզ ախտել հնարավոր չէ։ Հայոց բանակի զինծառայողների սիրելի ծնողներ, կանայք և ամուսիններ, քույրեր, եղբայրներ և իհարկե զավակներ, ուզում եմ վստահ լինեք, որ ես որպես պաշտպանության նախարար հստակ գիտակցում եմ այն պատասխանատվությունը, որ ստանձնել եմ ձեզանից յուրաքանչյուրի և մեր ողջ հասարակության առջև։ Ձեր հարազատները կրում են հայրենիքի պաշտպանի ամենապատվաբեր կոչումը, և մենք պարտական ենք ձեզ։ Ուզում եմ վստահ լինեք, որ անելու ենք հնարավորը, իսկ որոշ դեպքերում նաև անհնարը, զինվորական ծառայությունն առավել անվտանգ, պայմաններն առավել հարմարավետ դարձնելու, ներդրած տարիները նաև լրացուցիչ կրթության, փորձի և հմտությունների ձեռքբերման, ֆիզիկապես և հոգեպես կոփվելու տարիների վերացելու համար։ Մենք գիտենք, թե որն է դրա ամենակարևոր նախապայմանը՝ միասին լինելը։ Թանկագին հայրենակիցներ, վաղը մենք դիմավորել ենք նոր 2018 թվականը։ Որպես նոր տարվա բարեմաղթանք, մենք սիրում ենք ասել՝ «Տա Աստված, որ հաջորդ տարին խաղաղության տարի լինի»։ Այո, խաղաղությունը բարձրալի տրված շնորհն է, բայց այն նաև մեր ուժեղ լինելու, մեր միասնական լինելու տրամաբանական արդյունքն է։ Հետևաբար, իմ բարեմաղթանքն է՝ «Տա Աստված, որ հաջորդ տարի մենք դառնանք ավելի ուժեղ և ավելի միասնական»։ Հատկապես, որ այն մեր մեծ հաղթանակների, Սարդարապատի, Բաշապարանի և Ղարակիլիսայի և մեր դարերով կորսված պետականության վերականգնման հարյուրամյակի տարին է։ Մենք դա կարող ենք, միասին կայանալով որպես ազգ բանակ։ Աստված պահապան մեր բանակին և հայրենիքին, շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։
Եթերում զինուժներ, շարունակեք հետևել բանակային անցուդարձին նաև առցանց, բաժանորդագրվեք YouTube-յան մեր էջին և դիտեք մեր պատրաստած տեսանյութերը դրանց հրապարակման պահին։ Իսկ մենք զինվորական կարգապահությամբ կհանդիպենք արդեն 2018 թվականի առաջին շաբաթօրը, ուղիղ մեկ շաբաթ անց, տոնական և հագեցած թողարկմամբ։ Մնացեք խաղաղությամբ և շնորհավորաման օր և Սուրբ Ծնունդ։